Կրկին ուղի հետերում ենք։ Այո, ես չհասցրեցի ողջունեմ Գորիսնից, շուտ ողջունեց, բայց ես չեմ Գորիսնյարիտը եւ կողջունեմ, կասեմ, որ Արմիզի ուղիղ եթերում աշխատանքը շարունակում է Երեկոյան Երևանը եւ հյուրերը արդեն իսկ մեր տեղավարում են։ Սիրով ներկայացնում այսօրվա մեր հյուրերին, նրանք են Հանրային ռադիոյի Սայատնովա աշխուհական երկի վաստակավոր անսամբլի Մեներքիչ եւ Ջիվանու անվան աշխուհական դպրոցի ուսուցիչ Արթուր Մնացականյանը, բարի երեկո, եւ նրա սաները Գարիկ Սիմոնյանը եւ Էդգար Միրզոյանը, բարի երեկո։ Նախ նշենք առիթը ձեզ հյուրընկալելու, շատ լավ առիթ է տեղի ունեցել միջազգային երկու մրցույթ փառատոն, մեկը Մոսկվայում, մեկը Սոչիում, եւ ձեր սաները այսպես 3 ոսկե մեդալներով վերադարձել են հայրենիք։ Նախ շնորհավորում ենք այդ առիթով եւ կուզենայինք փակակցերը բացել, ինչ մրցույթ փառատոնի մասին էր խոսքը։ Շատ լավ, շնորհակալություն նաեւ հյուրընկալելու համար։ Մենք ձեզ նույնպես բարևում ենք եւ բարև Երևան երեկոյան։ Այո, երկու միջազգային մրցույթ փառատոններ, որոնցից մեկը կայացավ Մոսկվա քաղաքում եւ կոչվում էր Քայլ առ Քայլ, որտեղ մասնակցեց իմ սաներից Գարիկ Սիմոնյան, դասական վոկալ նոմինացիայում անվանակարգում մենք հայտ ներկայացրեցինք եւ ներկայացավ Գարիկը երկու նեապոլիտանական երգերով, չնայած որ ես դասավանդում եմ Ջիվանու անվան աշուղական դպրոցում եւ մեր ուղղվածությունը հենց աշուղական է, բայց Գարիկի մոտ նկատելով, այսինքն ձայնային տվյալների եւ ձայնածավալի մեծությունը, մտածեցի, որ կարելի է այսպես էքսպերիմենտալ մի բան անել եւ պարապել, քանի որ ես ինքս տիրապետում եմ նաեւ որոշ եվրոպական երգեցողական տեսակին, իրեն հետ աշխատեցին երկու այդ երգերը, որոնցից մեկը Ֆունիկուլի Ֆունիկուլա երգն է, մյուսը շատ հայտնի եւ համաշխարհային հիթ Օսոլեմիոն։ Եվ Գարիկը ներկայացավ այդ մրցույթ փառատոնում, ասեմ, որ բավականին դժվար էր, որովհետև հենց առավոտյան բավականին կանուխ ինքը միանգամից այդ երկու երգերը հենց ներկայացրեց եւ իր տարիքայինների մեջ եւ շատ մասնակիցներ կային եւ բարձր տարիքի, բայց փառք ասա, որ մենք ոսկե մեդալ եւ առաջին տեղ ունեցանք։ Եվ Սոչի քաղաքում, որ մասնակցեց իմ սաներից Էդգարը Միրզոյան, միջազգային էլի մրցույթ փառատոնի ներկայացեցինք այստեղ միանգամից երկու անվանակարգում, եւ ժողովրդական վոկալ եւ նորից դասական վոկալ, եւ այստեղից էլ միանգամից երկու առաջին տեղի ոսկե մեդալ վերեցինք, որը դուք արդեն տեսնում եք, այսինքն երկու անվանակարգերում էլ նա լավագույնը ճանաչվեց, այսինքն մեր հույսերը արդարացան եւ Հայաստանի Հանրապետության Գանձարանը 3 ոսկե մեդալով հարստացրեցինք։ Իսկ շատ երկրներից էին մասնակիցները, այսինքն մեծ մրցույթ։ Այո, այո, բավականին երկրներից կային, եւ իհարկե ավելի շատ նաեւ Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներից։ Իսկ դժվար էր մրցակցությունը, խնդրեմ դուք ձեր տպավորություններով կկիսվեք։ Մրցակցությունը դժվար էր, քանի որ այնտեղ կային շատ լավ երգիչներ, երգողներ, սկզբում հուզմունքը շատ էր, բայց ես կարողացա հաղթահարել իմ հուզմունքը եւ առաջին տեղի մեդալը շահել։ Իսկ ինչ եք հիմա զգում, երբ որ առաջին տեղն եք շահել։ Հպարտություն։ Դուք եւս կասեք, կներես գա։ Այո։ Ես էլ մեծ հիշողություններ ունեմ եւ շատ եմ ուրախանում, որովհետեւ դա իմ առաջին մեծ ձեռքբերումն էր։ Մինչեւ մրցույթ փառատոնը շատ հուզված էի եւ առաջին երկի ժամանակ շատ էի հուզվել, անկան ոդկերս դողում էին։ Շատ լավ, գնացել եք իրականում նրա համար, ինչ որ այս պահին ունեք, թե որոշել եք մասնակցել մրցույթ փառատոնին եւ մասնակցություն էր կարևոր, բայց ունեցաք նաեւ առաջին տեղը, թե այսպես որոշել եք, որ ոսկե մեդալը ձերն է լինելու, ինչ այսպես նշաձող էր ձեր առջև դրված։ Մասնակցությունը դե կարևոր է ավելի, սակայն ոչի, եթե առաջին տեղ կա։ Իսկ դուք։ Հա, ճիշտ է, որովհետեւ մասնակցությունը ավելի կարևոր է։ Տրամադրված չեք, որ չէ, պետք է առաջին տեղը լինի։ Հա, տրամադրված էին, որովհետեւ ուզում էինք, որ Հայաստանը, ինչպես իմ ուսուցիչը նշեց, 3 մեդալով ավելի շատ լիներ։ Շատ լավ։ Պարոն Մնացականյան, արդյոք ձեր սաներն ինչպես եք կրթում, նույն հարցը երևի թե ձեզ տամ, արդյոք նմանատիպ մրցույթներում կարևորը հաղթանակն է, թե դուք ամեն դեպքում այսպես գրագետ սաներ ունենալը ձեզ համար առաջին տեղում է։ Չէ, անշուշտ հաղթանակ։ Նախ եթե մեկը, որ մրցույթ փառատոնի պետք է մասնակցի, արդեն ինքը պետք է գնահատի իր ուժերի չափը, աշխատանքը պետք է շատ մեծ լինի, այսինքն մոլեկուլյար աստիճանի ամեն ինչ պետք է շտկված լինի, որ դու գնում ես ուղակի հաղթելու, նպատակը եւ թիրախը միայն հաղթելն է, մասնակցությունը հենց այդպես ցանկացած մրցույթի էլ կարող ես գնալ ու մասնակցել, ոչի բան չկա, գոնե մի դիպլոմ կստանաս, բայց չէ, շնորհակալագիր գոնե, հա,
չէ, մեզ դա չի պետք եւ մեր նպատակը իրենց պարագայում եւ հետագայում էլ լինելու է միայն հաղթանակը եւ անպայման պիտի տանես կարող ուժերի, պիտի լավ աշխատես եւ պիտի արդյունքներով գաս ու Հայաստանը բարձր պահես։ Այդ հուզմունքը, որ ես ապրեցի այնտեղ որպես ուսուցիչ եւ այն հայերը շատ փոքրաթիվ, քիչ, մի քանի ընդամենը ամբողջ այդ ահռելի դահլիճում նստած արտասվում էին, ես էլ հիմի էլ որ հիշեմ, կարող է էլի հուզվեմ, ավելի չհիշեմ։ Շատ լավ, մոտավոր ինչքան սաներ ունեք դուք եւ ինչու հենց Էդգարին ու Գարիկին ընտրեցիք այս մրցույթների համար։ Նախ ես մի քիչ սկզբից կամ Ջիվանու Ավան աշուղական դպրոցում եմ դասավանդում եւ դասավանդում եմ 1 տասնամյակից ավելի, բայց անցյալ տարի 2017-ին Ջիվանու Ավան աշուղական դպրոցը հիմնել է Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Թովմաս Պողոսյանը եւ այն արդեն 20 տարեկան է եւ անցյալ տարի Արամ Խաչատրյան համերգասրահում մեծ շուքով նշվեց Ջիվանու դպրոցի 20-ամյակը, ել չասեմ որ Ջիվանու դպրոցի բացմանը եղել են մեր ազգի այնպիսի երևելիներ, ինչպիսիք են Սիլվա Պուտիկյանը, Վլադիլեն Բալյանը եւ նրանց օրհնությամբ այս սկիզբ դրվածը ապրում է եւ իր նպատակին ծառայում։ Ես արդեն 1 տասնամյակից ավել դասավանդում եմ եւ բավականին սաներ եմ ունեցել, որոնք արդեն ավարտել են Ջիվանու դպրոցը, սովորում են կոնսերվատորիայում, այլ երաժշտական բուհերում եւ լավագույնս շարունակում իրենց գործունեությունը։ Դուք ասեք, ինչով էր պայմանավորված, դուք եք որոշել, որ պետք է զբաղվեք երգեցողությամբ, սիրել եք, հետո հասկացել եք, որ ձայնային տվյալներ ունեք, թե ծնողներն են որոշել ամեն դեպքում։ Չէ, ես փոքրուց շատ եմ սիրել երգել եւ երգել եմ տատիկիս հետ։ Տատիկս շատ է սիրել երգել եւ երգիչ է եղել եւ նրա խնդրանքով մայրիկս եւ հայրիկս ինձ ուղղորդել են Ջիվանու անվան աշուղական դպրոց։ Իսկ դուք։ Ես մոնոկասակից սիրում եմ երգել և անգամ երգում եմ մեր դպրոցի միջոցառումներին, և մեր դպրոցի երգի ուսուցիչը ինձ ծնողներին խորհուրդ տվեց ինձ երգի ուղղությամբ առաջնորդվել, և ծնողներս ինձ Տարանջիվանը իսկ հավեսով եք գնում դասերի, թե մեկ-մեկ ասում եք, ոյ, էլի պետք է գնանք երգել։ Այսինքն իսկ սկզբանը հենց երել եք աշուղական երգը, ճիշտ եմ հասկանում։ Հայկական երգեր են երգում։ Ինչու, ինչպես է ձեր մեջ սերմանվել այդ սերը դեպի աշուղական երգեր։ Քանի որ ես նշեցի, որ իմ տատիկը երգիչ էր, նա փոքր ժամանակ ունեց, ինձ սովորեցնում էր հենց այդպիսի երգել, աշուղական, տարբեր աշուղների, Սայաթ Նովայի աշու, ավասի, եւ այդտեղից իմ մեջ սերմանվեց, որ ես պետք է աշուղական։ Իսկ առօրյայում ի՞նչ երգեր եք լսում, երբ որ պարզապես ուզում եք երաժշտություն լսել։ Ժողովրդական, դասական, ես անգամ դաշնամուրային երկեր եմ լսում։ Իսկ ինքը տիրապետում եք դաշնամուրին։ Այո։ Վաո, բրավո։ Մենք կարողանանք այսօր որևիցե կատարում ձեզանից ընկնդրել, հա։ Մենք կարծում եմ դա պարտադիր է այսօր, որովհետև հաղթողները մեր տաղավարում չեն կարող։ Եվ հաղթողները միասին արդեն զուգերք ունեն։ Ահա։ Հենց նեապոլիտանական երգով, որը պատրաստել ենք հենց առաջինը, այսպես ասած առաջնախաղը, պրեմիերան անում ենք ձեր հաղորդաշարի շրջանակներում։ Ես առաջարկում եմ, որպեսզի դուք ելույթ ունենաք եւ ընդհատվի ձեր ելույթը Գովաստային դաթարով, մենք հիմա կդիտենք Գովաստ, որից հետո կվերադառնանք եւ կվայելենք միանգամից ձեր կատարումները, լավ։ Հիմա մեր եթերում կլինի Գովաստ, որից հետո մենք կվերադառնանք։ Դուք դիտում եք երեկոյան Երևանը եւ Arnews-ի ուղիղ եթերում հենց հիմա մենք պետք է վայելենք լայվ կատարում։ Այո, Ջիվանու անվան աշուղական դպրոցի սաններ Գարիկ Սիմոնյանը եւ Էդգար Միրզոյանը այս պահին մեր եւ ձեր համար ունեն մեկ հրաշալի կատարում, որն էլ վայելում ենք այս պահին։ Oh,
Браво! Браво, Гарик, браво, Эдгар, айс по имен Хаска Цангте. Инчу я виншпес, сентаганера, арачин, горизонтальная сбагатель, мерцует паратон. Не знаю, что на карте здесь, мед, ереко, ереван, ми покер, дарца виталакан, ереко. Менг вайлу, менг, таскам, вошмея, ереже, что ты сунет, таганери катарум, ай лев джазве, апранкани ши, гор, анушев, тамар, сурчериц, ай сур тамар, менг, менг вайлу, здесь дурека, парам, на цепене сурче. Кого камен аравот вайлел? А я шат на манаван вор дарне, айсинкен искакан буре яв хамар тензгум. А я яв хаур тако сарабика, я те сирум мек робуста, кого ек порцел гохаш тесака, иске те харнуш нек сирум ануш тесака, кого ек порцел. Дзеш нора кальцум мез юрен кальвелу хамар, верчум явас мек анкам, музум эм шнор хаворел дзеш айс ахтанаш нери капак сутян. Шнор хаворенк мез болорис. А я шнор хаворенк болорис. Яв спасмен дзеш мер тагаварум, мюс мер сутнери цето, вестайн кели арачин хори. Шнурак, аленк, мецидов.